Շնորհակալություն, պարոն Գաբրելյան, դուք իմ հարցը կարծես թե կանխարգելեցիք պարոն Խաչատրյանի հարցնի պատասխան նշելով, որ չեք կարող նշել, թե ինչքան օրինական տրված ձեն կա Հայաստանի Հանրապետությունում. Ես այդ ընթացքում արագ ինտերնետում փորձեցի այլ երկրների նման ինֆորմացիա պարզել ու կարծես թե հասանելի է, օրինակ Ամերիկայում 18 թվականի դրությամբ կա 393 և ամբողջ 3 միլիոն փոքր զինատեսակ, իսկ հարցս ինչի մասին պետք կաներ, օրենքը հասկացանք, որ կարգավորման մասին է, ոչ թե ազատականացման, բայց այն ու ամենայնիվ կա որոշակի գնահատական թվի առումով մոտակա տարիներին, ասենք մոտակա 5 տարվա կտրվածքով կամ 10 տարվա կտրվածքով մենք կունենանք զինատեսակների, թույլատրելի զինատեսակների օրինական թվի աճ, թե նվազում, և կխնդրեմ անդրադառնալ, այնուամենայնիվ այդ տվյալը համարվում է պետական գաղտնիք, օրինական սեփական պահվող զենքի թվաքանակը, խոսքը չի վերաբերում, ասենք զինված ուժերի կամ ոստիկանության զինատեսակներին, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Թորոսյան, մեզ մոտ էլ եղել ազատ տվյալ դա, բայց 44-օրյա պատերազմից հետո դարձել է գաղտնի։ Եվ այո, ճիշտ եք ասում, մնացած երկրներում գրեթե այդ ինֆորմացիան բաց է, բազմաթիվ ուսումնասիրությունն էլ կա, մինչև 20 թիվը նոյեմբերը մեր մասին էլ բաց է եղել այդ ինֆորմացիա, ես միջազգային ուսումնասիրությունում թիվը հստակ նշված է։ Ինչ վերաբերվում է ձեր տված հարցի առայն, թե ակնկալվող ինչ քանակի զենք է օրինական ձեռք բերվելու քաղաքացիների կողմից, վերջի 5 տարվա կտրվածքով ես ձեզ կարող եմ բերել տվյալներ, թե որքան քաղաքացի է դիմել թույլտվություն ստանալու ըստ զենքի տեսակների։ Ողորկապոխը մեզ մոտ 1543-2017 թվականի, 2018 թվականի 1663, 2019-ին 750, 2020-ին 3615, 2021-ին 2450։ Համապատասխանաբար ակոսապոխը 2017-ին 351, 2018-ին 632, 2019-ին 449, 2020-ին 354, 2021-ին 692. Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Գաբրելյան, հասկանալի է տենդեսները, իդեպ ես չնկատեցի այդտեղ որևէ կար բարձացում, միջեցում եւ այլն, բայց գնահատականների առումով մենք միգուցե համեմատելով նման օրենքներ ընդունող երկրների հետ, որոնք ունեցել են այս տիպի չկարգավորված վիճակ, հետո ունեցել են մեր նման կարգավորված վիճակ, դրանից հետո մենք ունենք աճ, թե նվազում, թե օրինակ դա մոտավորապես նույն թիվն է մնում, տարեկան ձեռբերվողի մասով առնվազն, այսինքն արագացում ունենք, թե դանդաղեցում, լավ էսպես ասեմ, որտեղ միևնույնն է, դա ավելանում է ամեն տարի, և երկրորդը ես ճիշտ է ոլորտային հանձնաժողովիչ չեմ, բայց ամեն դեպքում կարծում եմ հենց հանրության մոտ փարատելու նպատակով թվերի ապա գաղտնազերծումը միգուցե կարա օգտակար լինի, որտեղ ես անկեղծ ասած չեմ կարծում, որ նման զինատեսակների թվի գաղտնիացումը որևէ կերպ օրինակ կարա մեր ազգային անվտանգությանը սպառնա, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Վերջին մասով իդեպ ես էլ եմ համաձայն, իմ համար այդքան էլ հասկանալի չի այն հիմնավորումները, որոնք որ բերվում եմ, թե ինչ էլ գաղտնի, ինչ վերաբերվում է կրկին տենդենցի մասով, այս տենդենցը, որ նկարագրեցի ձեզ, այսինքն երբ որ մենք 750-ից տարեկան փաստացի եկանք միանգամից 365-ի հասանք տարեկան կտրվածքով, դա եղել է նաև դրդապատճառներից մեկը, որպեսզի մենք այս օրենքի փոփոխությունները անենք, որովհետև օրենքը գործում է 24 տարի չփոփոխվող օրենքի դրույթներով, սա եղել է դրդապատճառներից մեկը։ Տենդենցի տեսանկյունից այս թվից ավելացում կլինի թե ոչ, մեր գնահատականը այո, որ ավելացում լինելու է, ես կրկին ուզում եմ ասեմ, որ այո, որոշակի ռիսկ կա, բայց կրկին, քանի որ ներդրվում է տվյալ քննական կարգը, և այդ թվում իրենից ենթադրում է, որ բուժզննումները, որոնք որ պետք է լինեն, պետք է լինեն այլ մակարդակի շատ ավելի պատշաճ, այդ ռիսկը դարձնում ենք մաքսիմալ վերահսկելի։